cards for a country for several times and I get a financial major for a couple of minutes. Yes, I can add some consorts to the minutes, Casmarket, Sunday, or if it's a Casmarket, Sunday, and the Canada's persona, but I don't know what I care. Dramas in Casum, I have made Casmarket, Sunday. So that day, in Nakan, Napataka, քաղաքացիական հասարակական կազմակերպությունների ֆունկցիոն կազմակերպության ազդեցության մեծացումն է, ինչպես նաև կոալիցիաներ կազմելու կարողության զարգացումը, պետական մարմինների տեղական իշխանությունների հետ գործընկերությունը։ Եվ այս դասընթացներից հետո նաև հնարավորություն կլինի, որպեսզի ընտրված կազմակերպությունները մասնակցեն նաև ինկուբատորներին և այնուհետև նաև մասնակցել դրամաշնորհներին։ Սա կարծում եմ, որ կարևոր է նաև մեր կազմակերպության որպես տեղական իշխանություններ ներկայացնող կառույցը։ Շատ կարևոր է, որովհետև արդյունավետ կառավարումը կարիք ունի քաղաքացիական հասարակական կազմակերպությունների լավ գործընկերության, որակյալ գործընկերության, որը նոր որակ է բերում կառավարման համակարգում, և դա որպես տեղական իշխանությունները մենք վաղուց զգացել ենք։ Տեղական իշխանություններն էլ շատերը հաջողում են, երբ որ օգտվում են հատկապես փորձառու հասարակական կազմակերպությունների աջակցությունի ծրագրերի մշակման ու իրականացման հատկապես դեպքերում։ Եվ այդ դեպքերը բազմաթիվ են, և ուղղակի հաճույք ստանալու համար կարծում եմ, որ սա շատ կարևոր ծրագիր է, թե իրականացնող կոնսորցիումի կազմակերպությունների համար, թե եվրոպական միության համար, և ընդհանրապես քաղաքացիական հասարակության ոլորտում իրականացվող ծրագրերի տեսանկյունից սա նշանակալից է Հայաստանի Հանրապետությունում, և ծնտմարտում եմ հաջողություններ, և կարծում եմ այս համագործակցությունը ուսուցումից հետո շարունակություն ունենա ու շարունակական մտածելու։ Ես հասարակական կազմակերպությունների քաղաքացիական հասարակության ոլորտում աշխատում եմ 12 տարի։ Հիմնական աշխատանքի զարգացման միջև նաև շատ օքսիգեն հիմնադրամն էր, դրանից դուրս աշխատում եմ Ստեփանանի երիտասարդական կենտրոնի հասարակական կազմակերպությունը, ամերիկյան համալսարանում Strong CSO ծրագրի համար, և սպորտի երիտասարդության հարցերի համալսարանում որպես փորձագետ, ՍԱՏՕ կազմակերպությունը UNICEF-ում ու մի քանի այլ կազմակերպություններ տարբեր փորձագիտական ուղղություններով։ Հիմնական ուղղություններից դա կազմակերպությունների կառավարում, ծրագրերի կառավարում և այլ, քանի ուշ թեմա։ Հիմնական իմ կապը այս թեմայի հետ, քաղաքացիական ԿՀԿ կառավարում և երկխոսության ձևավորում, այս թեմայի հետ կապված հիմնական փորձս բարձիկ փորձ վերջին մի քանի տարվա մեջ մասնակցել եմ մի քանի ռազմավարությունների մշակման, նույնիսկ առաջնորդել եմ ռազմավարությունների մշակում, որի փորձ կան տեղական մանկարտական համակարգի զարգացման ծրագրեր, մարզերի զարգացման ռազմավարություններ և այլ ամենիչ մեջ մասնակցություն եմ ունեցել, փորձելով այդ պրակտիկ փորձը ձևավորել շարունակել, քանի ինստիտուտը։ Երկու թեմա եմ ես դասավանդելու, մեկը երկխոսության մասնակ, ԿՏԻՄ և ԿՏԻՄ կառավարության երկխոսության ձևավորում այս թեմայով խոսելու, և մյուս թեման է դա կոալիցիաների կառուցումը։ Ինձ համար այդ երկու թեմաները շատ ծերտորեն կապված են, կոալիցիաները դիտարկել են որպես երկխոսության մոդել և որպես երկխոսության ամրապնդման ու ժողացման մոդել, ու հենց այդ տեսանկյունը ներկայացնել։ Սա կվերջացնենք հետոնով կանցնենք կոալիցիաները։ Զուգահեռ դուք անցնել եք նաև, ինչպես Սերգեյը նշեց արդեն, հաստատված քաղաքականության մշակման դասընթացը, որը նորից սրան շատ կապված է։ Այստեղ մենք խոսենք ավելի մեխանիզմների, մոդելների մասին, այնտեղ ավելի շատ խոսենք կոնտենտի մասին։ Երկու դասընթացներ, մեկը մյուսին գրավելու, մեկը մյուսի վրա կառուցելու, ամենակարևորը ձեր փորձի դրանք է, ամեն ինչը կառուցելու։